Բարև, բարև, հայր ջան, բարի գալուստ Gaming Time Alik. Շարունակում ենք My Gaming Club խաղը, սա արդեն 7-րդ սերիանա ժողովուրդ ու նայեք զրոյա, թե ծարավությունը, այո, թե սովածությունը ժողովուրդ, պետք է հենց հիմա, շատ արագ, գնանք, արա ոնց ենք խոտ գցում, աղբր ճները, հա, սենց, գնանք, մի բան ուտենք, թե չէ շատ վատ բաներ կլնի, բարի կգնա մեր պերսոնաժը, չգիտեմ ինչ կլնի, տենց բանալը չի եղես խաղում, իմ հետ, բայց որ զրոյա սաղ, էտի լավ չի, եսա կարող աշկերի դեմը սևանա ընգնի, գնում ենք աղբր ջան, արագի մեջ, արա ուր ենք գնում խանութ, գնայինք մի անգամից խանութ, բայց փող ունենք, որ չգիտեմ, մի հատ էսեմ, սպերեք, ես մեր ապարատի մեջ եղածով յոլա գնանք, միշտ կոմպը հավաքենք, բան ման աղբր ջան, Վացվի շուտ, ժողովուրդ, մի հատ շուտ, միջև գնամ ես մի բան ուտեմ խմեմ, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդյոն ու տարածեք ժողովուրդ ջան, դու վզայց աղբր ջան, բացվիր եղբայր, բացվիր սեզամ, շուտ, շուտ, կեր, արա, շուտ, վեկալ, կեր, 10%, ստե ուտելու բան չկա, ես ինչ անում, արա, մոտիկ աստումա, այն տակի անանասը վերցրու, սյո ժողովուրդ, մի քիչ կդիմանանք, էսի շուտ դնում ենք, սրա մեջ եղբայրիմ, էսի փակում ենք աղբր ջան, մի հատ փողը, արա, լավ էլի, արա, շուտ, լավ էս է խմի, վերցնում ենք փողերը, կոմպը հավաքենք, չէ արդեն, եկեք կոմպը հավաքենք, ժողովուրդ, հա, մի հատ բաժանորդագրվեք ալիքի ժողովուրդ, հավանեք վիդյոն ու տարածեք, ակտիվ եղեք ժողովուրդ ջան ալիքում ընդհանուր, մենք մի հատ բերենք աղբր ջան կոմպը փորձենք հավաքել, պետքա որ բոլոր մասերը ունենանք արդեն, այս ենց, աղբր ջան, գնացինք, սեղանաթոր ունենք, արդեն շարում ենք այստեղ, աղբերը սեսայան էլ բերում ենք, ժողովուրդ էսօր երկրորդ կոմպն ենք հավաքում, երկրորդ կոմպը, որ լիքը փող աշխատենք, վերցրու, գնացինք, դուրպակի, աղբր ջան, գնացինք, վիդյո կարտան սենց, էսի սենց, ուրեմն սա ինչ ենք անում, բացեցինք, աղբեր ջան, սյո, վերցնում ենք սա, դնում ենք ստե աղբերս, էս ինչն արա, արա բանը չունենք, արա փող ունենք վապշե, 88 ստեա, 14 ստե, շուտ գնում ենք բանը բերենք ժողովուրդ, բան չ, թե արել ենք ոնց որ, լու մի հատ տենանք ստե, էլի, չէ չկա ժողովուրդ, քեյսը չենք առի, այ աղբեր, նու էտի շուտ էս ստեից խանութից կառնենք, արա բայց խի է ես հիշում որ առել ենք, չգիտեմ, աղբեր ջան, էս ստեից մի հատ գցենք քարտի վրա, բալաժից նաս չոտ, 80, պատվերձից, $8 նալիշնի մնաց, եղբայրիմ, $8 քեր էլի աղբերս, արես նոտբուքը ինչի համար, ասես ձևի համար, Windows, այո, Windows 10, մեզ պետքա քեյսը, ուր ես դու քեյս, արա հա ասեցինք միշտ փող աշխատենք, արա բայց առել ենք, սխալ եմ հիշում, թե փողը չհերիք է ձերև, 200 չենք ուզում, 120 չենք ուզում, 68 չենք ուզում, 34, եկեք 34-անոց առնենք մի հատ, աղբերս ստացի, ապրես, բախի չի վերցնում, X, սյո, գնացինք ժողովուրդ, քեյսն էլ ունենք արդեն, ու հենց հիմա գնում ենք, երկրորդ կոմպը հավաքենք ժողովուրդ, տենանք ինչ դժվարություններ կլինեն, կամ ընդհանրապես կլինեն թե չէ, ու կաման ժողովուրդ ջան աճում ենք, աղբեր ջան աճում, կարգնավորդման աճելն է, էսի դուս չէ դրինք, հա ոնց որ, վրաշած վրավը, ոտ տակ, եղբայրիմ, այսենց դնենք, որ հեշտ լինի, ուրեմն բացում ենք, սնյած, սա, վերցնում ենք, դնում ենք այստեղ, վերցնում ենք սա, որտեղ ենք դնում եղբայր, էսի ուր դեպ, այս վերևը պտի լինի, գիտես չէ, ըրա ոնց դնենք, էտը չի դնում, վերևը չի դնում, արա, չէ, լստեդի, մի հատ էս մածերին կեն ենք վերցնում, վերցնում ենք մածերին կեն, աղբեր ջան, դնում ենք, արա ոնց դնենք,
Վկլուչից պրիվյասկու, աղպեր, վկլուչից պրիվյասկու, վրաշած վրավը, ռեժիմ պերեստանովկի, վրաշած վլևը, ռեժիմ պերեստանովկի, X, արա ուր դրեց, եղպայր, չենք կարաս, արա կոմպը չենք միասրել մեկը, մեծ շուտ միասնենք, խիչ է աշխատողս միասնում, ասենք, եկեք տղայի ջան, եկեք, մարդիկ գալիս են գնում են, արա էլի, ո՞նց ենք սա փորձում դնենք, արան պաչեմ ու վզած եղբայր, ժողոր չեմ իշում, լուրջ չեմ իշում, եսի ո՞նց ենք դնում, վրաշած վիգլուչից, արա, արա դեր պրացեսրը պտի բերենք վրեն դնենք երևի, եսի, եսի պրացեսրը, իզնոս, արա, չես խալարինք, ետե պտի չէ դնենք, լավ ժողորդ, այս ես դնում ենք ստե, արա հես, դի վրեն, ստավից, էտի տեն ծաղպեր, ստավից չի տալի սրա վրա, արա, ժողորդ, սրա վրա ստավից չի տալի, կարող ես աղպտի հավակենք վրեն նոր, հոսքի բան, ոզ ուն աղպեր, իզնոս, վերցնում ենք, ստավից ենք անում, աղպերս, էդ մեկ դրա ուզուն, իզնոս, վերցնում ենք, ստավից ենք անում, արայսի խոպրաց հեսերին է, չի է եղպեր, բախի չի դնում որ, ասենք խիչ ես դնում որ եղպեր, եսի, եսի ոնց ա դրվում ստե, չի դրվում, հա, հրա դու, իզնոս, վզայց աղպերս, արա խիչի սրա մեջ տնում, արա, ա, եսա պրացես, մի վարկյան, խի պրացես լին եսա, եսի պտի այս հետևի բանը լնի, եսի պրացես լինը չի եղպեր, այսի այս տե իննա, են իչ ձեն հանեց, արա են կողքի նստածը, ահա, դավայ, դի, դի աղպր ճան, այդը, սով մեզ ձը, խիչի դնում, էլ ինչ ունենք ստե, ես ես դե, իզնոս, արա աղպր ճան, չէ ես ես դնս տե ինչ գործուն երը, ես ես դե եղպայր, հասկանում եք չի դնում նրա մեջ, մեզ կաղա կլուչա պետք, արիստ է, կաղա կլուչով պտի դնենք, պրիքրեպից, արա ատե չէ, այդ է, արա, դզեց, պրիքրեպից, արիստ է, որդավ ենք պրիքրեպից անում եղպայր սարան, երևի ես վերևը, հա, այստեմ միտեղ պտի անենք, եղպայրիմ, բայց որտեղ, լավ, եսի թոմըն սպրոսից, եղպայր, այսա պրիքրեպից, այս արա չէ ես դիտեղըլը, պրիքրեպից աղպեր ճան, այստե, այ, այ, ապրես, այ, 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 սո, եսի սեն ժողորդ, ստացվում աղպեր ճան, ստացվում պրիքրեպից, եսի եղպայր, այ, օրենքով պտի ստե լնի, այստե, լդուս հել, այստեղով, չէ, չի անում եղպեր, լավ, սպրոսիս տուհլը, այս աբեր պրիքրեպից անենք, ապրես, ապրես, աղպերս, սա օրենքով պտի լնի վիդյոկարտայի մոտ, կամ վրա, թե այստե, չէ, այստե, այստե, աղպեր ճան, չէ, եսի իզու բան արեցինք, վերցնում ենք, եսի ուրդենք պրիքրեպից անում, չէ գիտեմ, եսի օրենքով պտի լնի, այ, այս տե, ապրես, պրիքրեպից, հաշտե դեն և ես ես դեն, եղպար ճան, ես ես դեն էլ, ես ես դեն էլ աղպերս, արա, հեն ուրդ է էր բերը պրիքրեպից,
Սո, ես ես դնել վերևը, Սո, աղբր ճան, արա մանիտոր չունենք, գնում ենք վերստենք, վզած, բրիքրեպից ոտ ձեզ, Սո, ժողոր ճան, Եսի սենց, երկորդ կոմպը պատրաստա, հիմա, աձորկ են դնում ենք ստե, մեզ պետք է մանիտոր, աղբրս, վզած, Եսի դնում ենք, Եսի սևա, ճոգում ենք, ժողորդ, Եսի դնում ենք այստե, աղբր ճան, գնում ենք, արա սովածա, ձենգի, գծե ձենգի, Սոված աժողովուրդ, ուտելու բանը չկա, ինչ անենք, արա, լավ, լուչը ուտելիք բերենք, ժողովուրդ, լուչը ուտելիք բերենք, դու ասա բենզին էլ լի մեջը, միատ շուտ աղբր ճան, նստում ենք եսա ուտելիք գնանք բերենք, որ փող աշխատենք, համ էլ բան անենք, մենք է մի բան ուտենք, 6% ա մնաց է, արա բենզին կա չէ, հա, կես բակ ունենք, էդի շատ լավ աժողովուրդ, որ կես բակ բենզին ունենք, Ուտելիքը բերում ենք եղբայրին։ Արա, արա, արա կամանց։ Ուտելիքը բերում ենք ու մենք լստում ենք ապարատը։ Փող ենք աշխատում եղբայրին։ Սակլուշից հելանք հատկրից ապարատ ունես թե մի հատ մեջը գցեմ աղբր 34 դոլար, հա։ Դավայ, պալաժից նա շոթ 34, ինչ ունեմ թող գցի պատվերձից։ Սյո աղբր ջան, վիճի Ինչքան ունեմ քարտից վրա 94, ուրեմն աղբեր, 6 դոլար, 6 դոլար, 6 դոլար, 6 դոլար, այդ կես 24, սրանից պեջի սպրայտ, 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 սնիկերս, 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 աղբեր ջան, սնիկերս, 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 սրանից, սրանից, եղբայրիմ, Շատ պետք չի, շատ անդե ունենք սրանցից էլ պետք չի, այսքանը եթե հերիքի էլի լավա, եղբայր ապլացից, հա 36 դոլար է մնաց, լավա ոչին ժողորդ, շուտ, էսի, տանում ենք, դնում ենք ապարատի մեջ, մենք էլ ենք եսը մի բան ուտում, հլը մետ շամ վերցրու, կերելը, 35, ապրես, պակի, գնացինք, գնացինք աղբր ջան, հակի դուրը, Սյո ժողովուրդ, գազ ենք տալիս, գնում ենք լցնենք էսի ապարատը ու մանիտորի մի ճարանենք, չգիտեմ ոնց ենք անելու, դնանք էլ ինչքան փող հավաքվեց էլի, արա ես ինչ ձև ենք քշում արա, ինչ անեմ աղբր ջան, աշխատանքն ա ստիպում եղբայրիմ, փակվիր, բացվիր, վերցրու, փակվիր, գնացինք աղբերս, հույս ունեմ փող հավաքվելա, դու սենց հեղի, մեջի եղածը, աղբեր ջան, գցում ենք շուտ մեջը, այս սենց, դու եղբայր, կես սենց ենք դնում, շուտ արա, այս սենց, ինչ կլնի կլնի, փակում ենք, Պուստը, պուստը աղբեր, ապարատից չեն օգտվել, եսի դնում ենք ստե, կոմպից խոմ օգտվել են, գնում ենք տենանք, ինչքան ինչ արժի մանիտորը, ամենայժան մանիտորը աղբեր ջան, անպայման չի, թանգանոց էլնի, չգիտեմ ինչ էլնի, ամենայժանը, շուտ, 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 գաստու, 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 եղբայր, արա սաղ նույն մարդիկ են, եղբայր, սրանք 570 դոլար չունենք, 70 դոլար, 27 դոլար, թո սրանից ելնի, ոչիչ, թո սրանից ելնի, շուտ, ապլացից, արա, կլավիատուրը բա, 9 դոլար մնաց, ինչքան ունեմ քեշ, 9 դոլար, կլավիատուրը նու մկնիկը տենանք ինչքան ամի հատ, մուկ, էսի մուկ, արա, չէ արա, մեզ պետք է կլավիատուրը, ու մուկ, եղբայր, էսի քեզ մուկ, 8 դոլար ամենայժանը, իսկ կլավիատուրը չկա, Որա եսի սրանով, որա եսի ինչ հորա, 400, գիտեմ ինչա, բայց ուզում ասեմ դրանով ինչ ենք անելու, ժողորդ կլավիատուրը չկա աղբեր, էտի վատա, էտի շատ վատա, լավ մեկնիկն էլ արնեմ հլը, բայց կլավիատուրան ինչ ենք անելու, հաստատ չկա, մուկա, աղբեր ջան, Եղբայր կլավիատուրան ինչա որ չունեք ես չեմ հասկանում, օրա գեյմպադ, բան, սենց բաներ կա, այ, արա, ես ծեր արա,
Mă sclava tu rala, pe la vach, pe dan. Ochinci. Fazat. Fazat. Țara veți, ha, scat sang, short. Mănați în caran sclava tu ra. Sahuneng, ciunec sclava tu ran. Hanut un cicaj. Vă vor de vița arne, exact ca spăditan, că îl tenec pohca, băieți. Este sah, pe râs. Ara, e hpar dreața sah. A, atorez. Mucă. Mucă e hpar jan sens. Esel atorah pe jan. Vom ste atorcica, ste inci asum. Ste ne ia ne revuma. Ah, pe jan. Atorez uzum, asumem hesa. Gleba tu ramanat. Și vor de aici am ianum. Vă cluciți. Mi-ați ring, mă că le-avea tu răciunenc. O, lav ce e, păti zaca asta încă. Oro, e rostere cu dolar, hau vac federa, te leavă. Leavă, că că le... Mi-ați hămeenc, hete vist hap fumați, arava meca. Ah, pe că le-avea tu răpet, că aragi meci. Inci anenc. Urina mea, pipi anen, că s-a șutat la chimie și urgen, hens te heru ce înghenum. Oh! Ufa! Fu, lauer! Verțel men, chiar rahos, te neg la banca unde? Site-ul, ah, pe gen, eBay-ul, ca? Ca avea tura, te ce? Claviatura. Categorii. Partativne consoli, condiționeri, culeri, operativne I. Stătens baner, cica? Păi îți vor de riți că leveatura arnem. O să ran unena. O să ran hipoti că leveatura unena, ia hper. Ah, pe bag unen, că e schari meci, ha? Rău, în hanut, un camec ce gătang. Pagvav hanută. Lav jort, hola așchaten, mi-a dat gnec kneng. Ara, băi, claviatura aia, hper. Hicica e în hanutul. Sa online-l ce înțe acum, hper. Cicar. Bala, bala, arras că leviatura aici pe tia arvi. Chilni. Ara, arras nu se rinc în. Meciut kneng helleng jort. Janet, întas cum e te cec baja orta gâvele are kim baja orta gâvele. Havanec videonul tarat zic jaurt. Mi-ați șut că nu meng, hell nu meng. Iech parim. Cinci și silu un terai smertune. Ah, pe cean, davai, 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 gastu. Ați fi. Să arăută. Stea ce? Bană, actoră. O, actoră zene cțela. Tanu te lu banciune, gine ca ah, pe cean. Compnoțum. Cute închinși for petca. Mi-at miații. Arac. Jord, că de-abia tu rai harță luțe la pet. Ai e scoară. Chanța pe tesar ce? Șat șta, bara ghimeș luțe la pet, că de-abia tu rai harță. Ara e surem genum. Pahita că era hoții snaieți. U, e sur genați. Treamar, ciște ne asumă de rulin, păti era hoțov ce zbarvezi. Urema nahtur jan sens, sens, helium enk mechiți. Gleba tu rai pa inch anem ahpa, închej. Stai sa așa, tu mele mi bana sa. Mi-at horur tu. Puste. E ba este în bani tare, vin ce puste, ara, cior dolar. Gleba tu rai jour, tele grec, ele mec ne-a banit sunerum. Gleba tu rai pa hovin și carli anel. Online ce car, hanut mele, vom sfor ce gita, car o asta ați ați lenesor. Eu ești ce-mi leavna, ahpa. Mațelinski e plati. Esi... Esi inși ne ora. Ozunere. Sens sărangci. Ara, hei, sara, te mă stărați ești. V-ați sunut? Iar răsum veți. Erevi, etcan, ișcan un înc. Hiți un înc stea, inna ste, davai. Davai, ahpărcean, mi varcean jaurt, aha. Erevi, ce ai tese, te hiroc ce car. Și uite, mușadri ce ai, erevi. Iar răsun dolar. Ișcan un înc. Hiți un dolar cât sumenc, Mihoscov. Baja lăsta pe adaș zice, vâiții.
Վերցնում ենք 36, 68, 14, եկեք 36 վերցենք, սևը, գնացինք, սյո ժողորդ, բան պետքա, վերցենք, 120, 70, 25, եթե կհերիքի վերցենք, նետաստատեշտը դենեք, սկոլկը նուժնը, 5 դոլար ստե, 59 ստե, լավ եղպար, եսի պետ ուբրած, հետի հետո բան կանենք, գնացինք ժողորդ, գնացինք, այ հիմա երկրորդ կոմպը արդեն, ես էլ միացնում ենք կլավատուրան ու ունենում ենք համարյա թե իդեալական կոմպն ու տեղ նաուշնիկա մնում բան, որա մաքրելա պետք գիտես չէ, այս ենց միատ դնում ենք, ես համատնում ենք խաղերը քաշում ենք, իսպորձված, մագազին, մոյ կամպուտեր Steam ուստանավից, ուստանավից պրաբրիծոնու անցիվիրուս, կուպիս չենք ուզում, սյո, մտնում եք Steam, աբայց ես առացուն եմ, պրովիլ, սազդայց, Gaming Times, սո, իգրի, կաշացան իտվոր սպիտ բանը, պրաբրիծոնու, սյո, ժողորդ, հետո ուրիշ խաղրիքը կծինք ստե, գնացինք, տղիջան, ես կոմպտել է աշխատում, աղպերներ, արա, ես ինչ հեռավորության վրա պտի դնեմ ես աթորը, Կարակ երկրորդ կոմպից օգտվեք, բայց աթորը շատը տալիս է, որ տեղում չի։ Ժողովուրդ, երկրորդ կոմպը արդեն ամբողջությամբ հավաքված է, պրոստը աթորի պահանա պետ ջոգել։ Արա, էսի պտտել է պետք, վայքո, այս ենց է պետ դնել։ Էսի դնում ենք ստե, այդ ենց էր պետ դնել էլի, էսի դնում ենք մի քիչ այս կողմ, մանիտորը եղպեր, վերցրու, դնում ենք այստե, սա կլավիատուրան դնում ենք ստե, աղպերջան, սա դնում ենք, հասկան մեկ սեղանը թարս էր դրած, աթորը երևի բան չեր անում, վրոձիպը հիմա էլ չի բան անում, արա դրած է աթոր, ներվերս պտի ուտի չէ, եղպայր, դրած է ասում եմ, ահա, ավ, սյո, սյո, այ, իմա եղավ, ճիշտա, միատ խամում ենք էլի, էս ժելեից ուտենք, հետևից թապվում հարա, էս ժելեից երև միատ է ուտենք, միատ է խմենք, ու են ժելեից միատ է ուտենք, բո, միատ ես աստեիք մակրենք ժողովուրդ, գոլըդ, գոլըդ է էլի է գոլըդ, աղպր, գալոդ նիարա սավսեմ, գալոդ նիարա ետըդ, չելավեք, այն մի ժելեն ոնց վերցեմ ընդուց, վայ եսքը, օպա, կերանք, միաստեմ ակրում ենք առագի մեջ, այս ոտի տեղ, արա եկեք օգտագործեք, աղպեր, միատ բաց ենք էլ ելը, տնենք բան, աղպեր, մոյ կլուբ, 7-9 դոլար ես է, 14 ու նայք հելում աղպեր, նայք հրանը նայդքան, ես դնում ենք 8 դոլար, 9 էլ ես ենք դնում, է, կարող է բան արա, քոնը ավտո վիպլատի է, չէ, դոլգ, վիպլացից, արա չէ, պտի հիշենք տանք, այ, եսի սենց ժողորդ, մետ մակրում ենք առագի մեջ տեղեք, այս սենց, չենք որանում բաժանորդագրվել ալիքին, հավանել վիդյոն տարածը ժողորջան, երկրորդ կոմպ ունենք արդեն, հիմա լիկը փողենք աշխատում ու ավելի հզոր կոմպեր բերենք տնենք, երբ որ լիկը մի քանի հատ կոմպ ունենանք, շատ լավ կլնի արդեն, լավ փող կաշխատենք ու ասենք կբերենք դիվան դնենք, բայց լավը թանգանոց, կբերենք էլի ապարատ կդնենք, չգիտեմ, լիկը բաներ, աբոյկը քաշենք աղբեր ջան, այնքան բան կարանք անենք ժողովուրդ, պրոստը փող ա պետք, փողի համար էլ պետք է հիմա սպասենք մի քիչ աշխատենք, հետո էլի կոմպ հավաքենք եւ այլն եւ այլն, այս ենց աղբեր ջան, սյո, սա դնում ենք էստեղ ժողովուրդ, էտխի տենց որ արա, արի նստի, շկամ հավաքվավ աղբեր ջան, 54, չէ, 4 դոլար ստեից,
Ուրեմն, սենց, էսի սենց, աղբեր ջան, տենց բան է ժողովուրդ, լավ դե հայր ջան, այսօր այս 7-րդ ցերային My Gaming Club-ի մենք հավաքեցինք 2-րդ կոմպը, ունենք արդեն 2 հատ աշխատող կոմպ, իր խաղերով, իր ամեն ինչով ու ժողովուրդ. Ինչ ա մեզ մնում անել, մնում ա մեզ փող աշխատել մի քիչ, էլի, էլի կոմպ ավակել, այտենց մի քանի հատ կոմպ որ արդեն ունենանք, շատ ասենք մի 5 հատ կամ ավելի շատ, որ լավ փող աշխատենք. Ինչ ենք անելու, այս ռեմոնտ ենք անելու, ոստի լիքը թանգանոց դիվաններ, բաներ, ինչ ասես բերենք դնենք, նենց որ ժողովուրդ լիքը բաներ ունենք հլա անելու այս խաղի մեջ, անպայման ժողովուրդ ջան ակտիվ եղեք, որ շարունակենք այս խաղը, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն ու տարածեք, դե ջան, լավ մնացեք, կանդիպենք հաջորդ վիդեոյում.